Շնորհակալություն։ Ես կուզեի կրկին շեշտել այնինչ իմ գործընկեր պարոն Զուրաբյանն ասաց, որ Հայաստանի անվտանգության այսօրվա ողբերգական իրավիճակի բարելավման առաջնային պայմանը դա քաղաքական իրատեսության սկզբունքները որդեգրելու, պատրանքներից ազատվելու, մեր հնարավորությունները ռեալ գնահատելու և այդ ռեալ հնարավորությունների սահմանում մաքսիմալ անելու միջոցով է։ Որոնք են երկու հիմնական ուղղությունները, որոնց վրա մենք պիտի կենտրոնանանք անվտանգության հարցում։ Առաջինը, դա Հայաստանի էապես վնասված, եթե չասենք ճարճախված ռազմական համակարգն է, որը մենք պիտի կարողանանք այսօրվա բարդ պայմաններում և արագ տեմպերով վերականգնել, սա մեկ, և երկրորդը Հայաստանի դիվանագիտությունն է, որը ցավոք վերջին 23 տարիներին և հատկապես վերջին 3 տարիներին շատ ժամանակավրեպ է դարձել և անհրաժեշտ կարիք ունի լուրջ թարմացման։ Դիվանագիտությունը կենսական նշանակություն ունի, որովհետև միայն նրա միջոցով է, որ մենք կարող ենք ներգրավել ակտիվ խոսակցության մեջ ինչպես մեր ռազմավարական դաշնակից երկրների և կազմակերպությունների, այնպես էլ այն մյուս բոլոր երկրների հետ, որոնք այսօր Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակում դերակատարություն ունեն։ Հիմա մի քանի կոնկրետ քայլերի մասին, որ ես կարծում եմ որևէ իրատեսական կառավարություն, բայց երբ որ մենք ասում ենք իրատեսություն, Հայաստանում ցանկացած քաղաքականության հետ առնչվող մարդ անմիջապես պատկերացնում է Հայ ազգային կոնգրեսին և առաջնորդ Տեր Պետրոսյանին։ Հիմա մի քանի կոնկրետ քայլ, թե ինչեր պետք է, որ ուղղությամբ պետք է արվեն քայլերը։ Նախ և առաջ, ստեղծել Ռուսաստանի հետ երկկողմ և ռազմավարական շահերի խորացման, ռազմավարական հարաբերությունների խորացման ուղված և դրանց ներդաշնակեցման ուղված նոր մեխանիզմներ, որոնք թույլ կտան մեզ գոնե կարճաժամկետ հեռանկարում չեզոքացնել արկա ռեալ սպառնալիքները և արդեն միջնաժամկետ և երկարաժամկետ կտրվածքով դնել Հայաստանի ավելի երկարամյա անվտանգության հիմքերը։ Հաջորդը, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի դեռ չորոշված լինելը, Ռուսաստանի և Մինսկի խմբի մյուս համանախագահ երկրների հետ ներգրավել ակտիվ բանակցություններում, այդ թվում նաև Ադրբեջանի հետ, որոնք միտված կլինեն ինչպես այս հարցի վերջնական հստակեցմանը, այնպես էլ Հայաստանի և Ադրբեջանի միջև փոխադարձ վստահության աստիճանական ձեռքբերմանը, որը թույլ կտա հնարավոր ապագայում հասնել նրան, որ երկու երկրների միջև կկնքվի զինված հակամարտության դադարեցման մասին պայմանագիր և ըստ էության հող կնախապատրաստի հնարավոր հետագա հարաբերություններին։ Սրանք են հիմնական անելիքները, բայց նաև ես կուզեի անդրադառնալ մեկ հարցի։ Խնդիրը հետևյալն է, եթե մենք Հայաստանի ներսում չձեռնարկենք մի շարք հրատապ քայլեր, ապա մեր ձեռքերը կապված են լինելու անվտանգության
մեր ծրագրում, մեր ծրագիրը իրագործելու հարցում։ Մասնավորապես համար 1 թեման դա այսօր երկրում լիարժեք պետական համակարգի կառավարելիության ապահովումն է, ցավոք գործող իշխանության քայլերի շնորհիվ այսօր մենք ունենք գրեթե կազմալուծված մի պետական համակարգ, որի մասն է կազմում նաև ուժային անվտանգային համակարգը, այսօր նույնիսկ եթե ընդունվում են խելամիտ որոշումներ, այդ համակարգի խաթարված, ջարդված լինելը թույլ չի տալիս դրանք կատարել, թեև պիտի անկեղծ լինենք ասելու, որ և նախապատերազմյան, և պատերազմական, և հետ պատերազմյան շրջանում այս կառավարությունը այդպես էլ մի խելամիտ որոշում կայացնելու ունակ չեղավ։ Երկրորդ կարևոր էլեմենտը դա ներքաղաքական կայունության ապահովումն է և հասարակության շրջանում համերաշխության ծիլերի այսպես գցումը, որպեսզի դա նաև լինի ամուր թիկունք հաջորդ իշխանությունների համար աշխարհի, հարևանների, հակառակորդների, բարեկամների և չարակամների հետ իր հարաբերություններում ավելի ուժեղ զգալու։ Սա է թերևս, շնորհակալ եմ, ես հիմա կուզեմ խոսքը փոխանցել Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանին, որը խոսի սահմանադրա իրավական ոլորտում մեր կուսակցության առաջարկած ծրագրերի մասին։ Շնորհակալ եմ։